Վալի Սախպել։ Այսինքն ստեղից է պոկվե, հա, այս իրանց այս այրան հետքերը տես, կոշիկը, հողաթափերը, հա, հետքերը վնասված էր, մեկի թևը։ Այսինքն դուք եք հանել, բրկարարներ եք հանել։ Հա։ Վերելից են Ես է էլի, բայց քանի մետր է բարձրությունը սրա։ 10-12 մետր նշանակում։ Բայց որ հարկից ընկել։ Օշինքը 200-ից է, բայց բարձր է, ինչ 8 մետր կլինի բարձրությունը, այն էլի դա։ Հա, հա, հա։ Իսկ մոտավորապես քան տարեկան կլեն վիրավորներ։ Տղամարդիկ էլի։ Անիմացիայում է։ Երկուսն էլ ծանր են, հա։ Մեկը, հա։ Առաջինի մենք չենք ասի, առաջին շտապօգնության մեջ է շարժվում էր մեքենան, այդ բան չէր։ Եկել եմ մեր մոտից, եկել եմ արդեն։ Տրոսես է, չէ, պոկաս տեղը, չէ։ Այս էլ այլի, նայ, այս էլ այս էլ պոկաս տեղն է, չէ։ Այս էլ, տես չիշտ եմ մոտի կաստնում։ Այս էլ, տերերից մարդ չկա, այս էլ, չէ, կոշ մետ չկա։ Եվ իվան դանուս ես օրինացիան։ Բայց սա որպես ինչ է շահագործել։ Ռեստորանային համալիր։ Հեն արծիվ չի ենի։ Բայց սա ինչ հիմնարկություն է։ Պլակատի վրա պետք է լինի։ Ողջույն։ Այս, այս է Պակակաչյան։ Նա, նա, ահա։ Այս շա որպես ռեստորանային համալիր է։ Հա։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Հիմա դա քնիչի հետ կմոտենա։ Չէ, կյանքների մտանք չի սպառնում, տատ։ Կյանքների մտանք չի սպառնում։ Դուք ձայնը որտե լսեցիք, տատ։ Ընդեղ նստած էի, ինձ մի տրամ փոց եկա։ Վերելակը որ ընկավ։ Հա, չէ, չգիտեի վերելակ, ասի երևի վեշ բան ընկավ։ Թող վեշ ընկներ, իրանց բան չլիներ, այդ էի ուզում ասեմ։ Հետո շտապօգնություն եկավ։ Հա, երկու հատ շտապօգնություն եկավ։
իրանց տարան, հա արդեն։ Դեն ջիգարս մխկտումա որ լսեցի։ Մեծ հասակին։ Չէ, այդքան էլ չէ։ Աստված իրանց։ Հիմա բժիշկները այդ ազոտում են։ Հարցը, հա, Աստված ասնի իրանց։ Աստված ես ասնի իրանց։